Երիտասարդ ընտանիքներին բնակարաններով ապահովելու ծրագիրն արդեն մի քանի ամիս է ընթացքի մեջ է սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարարի ձեռքին ծրագրի երամսյակային ամփոփ տվյալներն են։ Այս պահին ծրագրի գործընկերները 11 բանկ ու 3 վարկային կազմակերպություն են։ Վերաֆինանսավորված վարկերի ծավալը 620 միլիոն 400 հազար դրամ։ Ֆինանսավորված վարկերի թիվը 15 օր հետո կլինի 85-ը։ Միջին մեկ վարկի չափը դրամավարտահատված 8 միլիոն 990 հազար դրամ։ Դրամադրված, բայց դեռ վերաֆինանսավորման չներկայացված վարկերի ընդհանուր ծավալը դրամային արտահայտվածությամբ 113 միլիոն 600 հազար դրամ։ Բնակարանային ապահովության պետական նպատակային ծրագիրը Հանրապետության նախագահի նախընտրական ծրագրի դրույթներից է։ Վարչապետի գնահատմամբ ծրագիրն առայժմ դանդաղ է առաջ գնում, առաջին փուլի արդյունքները հաշվի առնելով, այն ոշահառուներից շատերին չբավարարեցին պայմաններն ու նրանք հրաժարվեցին ծրագրին մասնակցելուց, պետությունը կվերանայի առաջարկվող մեխանիզմները, առաջնային գումարը, տոկոսադրույքներն ու ժամկետները։ Բանկերը բավականին կոնսերվատիվ են մոտենում, որովհետև ռիսկերը ամբողջությամ բանկերի վրա են, նշանակում է, որ մենք պետք է նայենք սուբսիդավորման չափանիշներին և տոկոսադրույքներին, հնարավորին չափ ընդլայնելով երիտասարդների մասնակցությունը։ Ծրագրի իրականացումը խթանելու նպատակով կառավարությունը պատրաստ է ներգրավել լրացուցիչ ֆինանսական միջոցներ, այդ թվում միջազգային դոնոր կազմակերպությունների։ Մատչելի պայմաններն առաջին հերթին կստեղծվեն մարզերի երիտասարդների համար, գործադիրի ծրագրերում տարածքների համաչափ զարգացման գերակայությունն է։ Եթե մարզերում, համայնքներում, գյուղերում կլինեն այդպիսի հայտեր, այնտեղ փորձենք ավելի արտոնյալ պայմաններով հիպոթեկային վարկեր տրամադրել։ Ազգային երիտասարդական քաղաքականության խորհրդի նիստում հաստատվեց նաև հասարակական կազմակերպություններին տրամադրվող դրամաշնորհների նոր ընթացակարգը, այն է օնլայն եղանակով և հասանելի հասարակության լայն շերտերին։ Այն կնպաստի ոլորտում պետական կառավարման արդյունավետության ու թափանցիկության բարձրացմանը։ 60 միլիոն դրամն այս տարվա առաջին կիսամյակի համար է։ Պետության առջև ծառացած որոշակի խնդիրների լուծման ճանապարհին մենք դիտարկում ենք, որ լավագույն լուծումները կարող են տրվել հասարակական դաշտի, հասարակական սեկտորի հետ համագործակցությամբ։ Փոխնախարար Քարամյանն առանձնացնում է քաղաքացիական հասարակության կայացման, հոգևոր հայրենասիրական դասյարակության, հայապահպանության ու երիտասարդության զարգացման խնդիրները։ Մայա Խաչատրյան, Հակոբ Սարգսյան, Հայլուր։